Նոյեմբերի 2-ին Արամ Խաչատրյան համերգասրահում կկայանա մեկը բոլորի համար եւ բոլորը մեկի խորագրով բարեգործական համերգը։ Օրեր առաջ մենք արդեն հասցրել ենք ներկայացնել համերգի հիմնական նպատակն ու գաղափարը։ Այսօր համերգից 2 օր առաջ մեր տաղավարում են համերգի հաղորդավարները։ Նրանք են Վահագն Գրիգորյանն ու Արմուշը, ովքեր առավել մանրամասն կներկայացնեն, թե որքան աշխատանք են արդեն կատարել, դեռ ինչ անելիքներ ունեն ու ինչ է տեսնելու հանդիսատեսը։ Բարի լույս։ Ողջունում ենք հյուրերին, բարի լույս։ Ուրախ ենք ձեզ տեսնել մեր տաղավարում։ Կարծեմ այս տաղավարում առաջին անգամ եք դուք։ Ես այո։ Այո։ Եվ բարի գալուստ։ Շնորհակալություն։ Եվ առաջին հարցը, մենք 2 օր առաջ հանդիպել ենք արդեն եւ այս թեմայով խոսել ենք։ Մեզել այդ ուղղակի դա չի ինչը։ Եվ եթե դժվար չէ հիշեցնենք հերոստատիտողի նպատակը համերգի, եթե դուք էլ հիշում եք, իհարկե սա կատակ, իսկապես հիշեցնենք նպատակը եւ արդեն մանրամասն կխոսենք, թե ինչ է տեղի ունենալու այդ օրը բեմում։ Այո, խնդրեմ։ Նպատակ դե այդեղ կարճ մի բառով ընդհանրապես գրված է բարեգործական համերգ, շատ բարի նպատակով այդքան լուրջ մարդիկ հավաքվել են այս գաղափարի շուրջ։ Ինքը նպատակը դա չեմ ուզում շատ ծավալուն մանրամասը ասեմ, չնայած որ մենք այդ օրը բեմ արտակից անպայման հանդիսատեսին տեղեկացնենք, թե այս ամեն ինչի բուն նպատակը որ է, բայց ամենայն դեպս ուրախ համերգ, ամբողջ նպատակը մի լավ մարդասիրական գործի համար է, ընկերասիրական, նաև դա ավելացնեմ, էլի շատ կարևոր է։ Այո, մարդիկ արձագանքում են արդեն։ Այո, արձագանքներ կան ըստ մտահղացման հերինակի ու Խաչի Գևորյանի, հա կոնկրետ ակտիվ զբաղվում եք ամեն ինչով ու կան շնորհակալություն ասելու համերգին։ Օ, բավականին կարելի ասել շատ երկիշներ։ Ինձ էլ այդ դիտել բաթը կապուշ։ Շատ երկիջ երկչույներ, գրեթե բոլորը, ովքերը որ չեն կարողացել, երևի թե զբաղվածության պատճառով չեն կարողացել, բայց ամենայն դեպս նրանք էլ այս մտաղացման համար շատ ուրախ են եւ թխրել են, որ չեն կարողացել մասնակցել, դե ինչ անենք, զուգադիպել են իրենց զբաղվածությունը մեր այս համերգի օրվա հետ կապված, բայց ամենակարևորը մենք մեծ սիրով, որովհետեւ անում ենք մի մարդու համար, մարդու որ ստեղծագործում է, մարդու որ գրեթե բոլոր երկիշների հետ աշխատած ունի եւ մարդու կարիքը կա այսօր մեր շոու բիզնեսում, կարելի ասել։ Եվ հաղորդավարները 4-ն են։ Ես էի ասել։ Առաջ ասացի։ Բայց ասում եմ, ստիղ ոնց ու մի 3 օր գնալու է համերգի։ 2-ից սկսվելու է ծուցակին մտածում, որովհետև բավականին այսպես ներկայացուցիչական եւ մեծ ցանկ է։ Եվ դա ուրախալի է իհարկե, բայց սկսենք նաեւ ձեզնից, որովհետև դուք վարելու եք համերգը եւ ես տեսնում եմ, որ դուք հրացանակիրների կերպարում եք, ինչ է սա նշանակում, ինչ է տեղի ունենալու ձեր մասով։ Ո՞վ լավ չի երկես գնդակահարում։ Եւ սրերով եք, այո։ Ես հրացանակիրների կարգախոսն եմ, բոլորը մեկի համար, մեկը բոլորի համար, այդպես։ Սա խորհրդանշական։ Այո, շատ խորհրդանշական է, այդպես պատճառով երևի ընտրեցինք այս այդ հագուստով եք լինելու բեմում։ Առաջի փուլում, այո։ Առաջի փուլում, այո, երկրորդ փուլում արդեն երևի թե կմտնենք ցայվենք այնտեղ փոխվել։ Ֆինալին հակոստից ինչ որ մասեր պաշտպանված կլինեն։ Հա, մնացած 2 երիտասարդը բացի ինձանից Վահագից, ալ չի կարելի ասել երիտասարդ, ցերանոցում բազդրների օր ա եղել, միացել են մեզ Ռաֆոն ու Անդոն։ Իրանք էլ իրենց ներդրումը ունեն եւ մեծ սիրով համաձայնվել են վարենք միասին համերգ։ Նոյեմբերի 2-ին է համերգը լինելու, շատ քիչ օրեր են մնացել, ինչ է արդեն արվել եւ դեռ ինչ անելիքներ ունեք։ Կարելի ասել, գրեթե ամեն ինչ արված է, մնում է միայն տոպսերն էլ վաճառվում են բոլոր տոպսակներում եւ կարելի ասել, որ ամեն ինչ արված է։ Եթե թույլ կտաք, ես այդ պաստառը ցույց տամ մեր հեռուստադիտողներին, ովքեր են մասնակցելու, այո, գրեթե բոլոր երկիչ երկչուհիները աստղերին աշնանն են հաշվում համերգներ։ Բավականին շատ։ Չէ, այն որ հետաքրքիր ծրագիր է սպասվում, այս ընդդերները կարող ենք նաև նորից նշել եւ առանձնացնել։ Ես ասեմ նաեւ որ բավականի երկեր կան, որ առաջին անգամ պետք է հնչեն, պրեմիերաներ ունենք նաեւ։ Ես կարող եմ ասել, Ռազմիկամյանն է, Քրիստինե Պեպելյանն է, Արամե, Հայկո, Սոֆի Մխեյան, Սոնա Շակելցյան, Արսեն Սաֆարյան, Սիլվա Հակոբյան, Հասմիկ Կարապետյան եւ մի խոսքով բոլոր սիրված երկիչ երգչուհիները, այո։ Բաց տրամադրությունը խոստանում ենք ապահովված կլինի, հաստատ համել մեզ համար էլ, ներկեր մեր ընկերները չաչուտվանից չենք հանդիպել,
Արդյոք դուք ունեք մշակած սցենար այդ օրվա համար։ Ճիշտ ասած, երեք տղաներ հավաքվել էին մշակելու, իրանք մշակվեցին ու տենց չհասցրեցին, բայց անձրև մեկը դրան մշակած։ Բայց մեզ համար երևի թե շատ կար ժամանակ է պետք, ամսի մեկին արդեն կմշակենք ծրագիրը, հա, որտեվ կարելի ասել մասնագիտականը, որը շատ շուտ կարողանում ենք կենտրոնանալ եւ ծրագիրը մշակել։ Մենք առանձնապես մնում ենք հումորը, չէ՞, մենք հումորը կապահում ենք։ Ձեր մյուս հաղորդավարները նույնպես, կարծում եմ, Ռաֆոն եւ Անդոն։ Մեր մյուս հաղորդավարները ինչ կապահում են։ Մենք քանի որ դեկորացիաներ չունենք շքեղ, հիմնական դրամը Ռաֆոն ու Անդոն, որպես դեկորացիա Ռաֆոն ու Անդոն։ Մենք էլ որպես մի խոսքով, ինչպես հասկանում եք, հարգելի հեռուստատիտողներ, շատ ուրախ է լինելու, այո, եւ սիրված հաղորդավարներ, սիրված դերասաններ, երգիչներ, երգչուհիներ, այնպես որ բաց չթողնեք նոյեմբերի 2-ին կայանալիք այսպիսի գեղեցիկ համերգը։ Արամ Խաչատրյան, համերգասրահում նոյեմբեր 2-ին ժամը 19-ին։ Այո, շնորհակալություն ձեզ շատ։ Շնորհակալություն լուսաբանելու համար։ Հաջողություն։ Եվ շնորհակալում ենք, այո, մեկ անգամ հեռուստատողներին, որ այս համերգը ունի բարեգործական նպատակ։